Ողջույն սիրելի հեռուստատիտողներ, Շիրականարային հեռուստատեսության եթերում համովրինք հաղորդաշարի հեշտական թողարկումն է։ Սա ռինգ չէ տուրու տմպոցի, այլ համեղ ուտեսներ պատրաստելու և գնահատվելու համար է։ Եթե հիշում եք, յուրաքանչյուր ամսվա վերջում մենք ունենալու ենք հաղթող։ Տեսնենք, թե ով է ճանաչվել այս ամսվա հաղթողը և ում ենք նվիրելու այս զեղչի կտրոնը, տրամադրված Չերկեզիցոր ռեստորանային համալիրի կողմից։ Վերհիշենք համով ռինգ հաղորդաշարի նախորդ ամսվա հյուրերին և նրանց վաստակած միավորները։ Ժակլին Սարգսյանը գունավորեց համով ռինգը 28 միավորով։ Սիրված երգչուհի Քրիստինե Պեպելյանը փայլեց նաև խոհանոցում, վաստակելով 30 միավոր։ Երիտասարդ երաժիշտ Գևորգ Հակոբյանը հնարավոր 30 միավորից վաստակեց 24-ը։ Սևանի Իշխանով և Ամարային Աղցանով համով ռինգ եկած Մխիթար Ավետիսյանը վաստակեց 25 միավոր։ Ամենահամով հաղորդաշարի ամսվա հաղթող ճանաչվեց Քրիստինե Պեպելյանը։ Ոչ մեկի դեր ոչ իման չունեմ ասելու։ Այսքանից հետո։ Ցուսադերման հովանավոր։ Չերկեզի ձոր, դարձրեք ձեր օրնան մոռանալի։ Ես Արամն եմ Գրիգորյան, իսկ իմ հյուրն է դերասանուհի Անի Խաչիկյանը։ Ողջույն Անի։ Ողջույն Արամն ջան։ Լավ ես։ Հրաշալի։ Տրամադրությունը։ Մարտական։ Գեծես, գերազանց է։ Անի, ինչ կներկայացնենք, ինչ ենք պատրաստելու, ես տեղեկացնեմ, որ յուրաքանչյուր մասնակից ամսվա կտրվածքով, այսինքն 4 հաղորդումից հետո մրցելու են միասին ու արժանանալու են մրցանակի։ Մրցանակը լինելու է 20% զեղչի կտրոն, որը տրամադրելու է Չերկեզիցոր ռեստորանային համալիրը։ Այնպես որ ես քեզ մաղթում եմ հաղթանակ ու մեծ ցանկություն ունեմ, որ անպայման այդ ամսվա հաղթողը լինես դու։ Հրաշալի։ Եվ այսպես, սիրելի հեռուստատիտողներ, առաջին փուլը հայտարարենք սկսված։ Հյուրը պատրաստելու է տաք ուտեստ։ Ուտեստը գնահատվելու է փորձագետ խոհարարի կողմից և համի և ձևավորման համար, առավելագույնը 5-ական միավորով։ Այս փուլում հյուրը հնարավորություն ունի սահմանված 30 միավորից վաստակել առավելագույնը 10 միավոր։ Մաղթում ենք հաջողություն։ Հիմա, քանի որ մենք արդեն առաջին փուլը սկսել ենք, այսինքն դու պատրաստելու ես տաք ուտեստ։ Ինչ ես պատրաստելու, անվանումը ինչ են օգտագործել։ Անվանումը դեռ ճիշտ ասած չեմ մտածել, ինքը պարզապես դդմի կրեմապուր է։ Եթե անհրաժեշտություն կա միջև հաղորդման ավարտը, միջև ապուրի պատրաստ լինելը, ես կմտածեմ ինչ որ մի հետաքրքիր անվանում։ Լավ, միասին անուն կորոշենք։ Փորձենք տեսնենք ինչ կստացվի, դեպ առաջին անգամ եմ պատրաստելու, այնպես որ ձեր հաղորդման տաղավարում եւ շրջանակներում տեսնենք ինչ կլինի իմ առաջին անգամ։ Ես համոզված կարող եմ ասել, որ շատ համեղ է ստացվելու, ասեմ ինչի համար։ Ես գիտեմ, որ դու շատ համեղ ուտեսներ ես պատրաստում։ Իդեպ, սիրելի հեռուստատիտողներ, ես Անիի հետ առիթ ունեցել եմ շատ ու շատ միասին ճաշելու, հաց ուտելու, այսպես ասած, քանի որ Անին մեր տան աղջիկն է, այսպես ասեմ։ Այո, բայց չթաքցնենք։ Այո, բայց առաջին անգամ ենք միասին պատրաստում, այնպես որ ես իմացել եմ, որ շատ համեղ ես պատրաստում։ Տեսնենք, ինչ ենք օգտագործելու։ Ուրեմն օգտագործելու ենք 1.5 գազար, օգտագործելու ենք կարտոֆիլ, բնականաբար դդում, սխտոր սոխարացի համար, կանաչի ընդդրությամբ և համեմունքներ։ Համեմունքներ, հա։ Ինչից ենք սկսում։ Առաջին գործողությունը ինչ ենք անել։ Սկսենք բանջարեղենը մարացնելուց, որպեսզի եփենք։ Խաշվելու է, այսինքն բանջարեղենը։ Հա, մենք սկզբի համար կխաշենք բանջարեղենը, մարացնենք դրանք։ Քեզ օգնելու համար ես նախապես ասեմ, պետք է որ ջուրը ասենք նախապես երա, հետո ավելացնենք, թե ուղղակի բանջարեղենը լցնում ենք, հետո ջուրն ենք ավելացնում, հետո դնում ջեռով։ Այ հետաքրքիր է, չի մտածել։ Չէ, կրակի վրա է։ Կրակի վրա սովորական խաշվի։ Պարզապես ջրով խաշվի։ Ազո ջախի վրա խաշել։ Չէ, ջուրը պարզապես թող սովորական գոնջ լինի։ Բայց բավականին դժվար աշխատանք է կատարելու։ Ոնց որ դրանից հետո հաջորդ գործողությունը ո՞րն է լինելու։ Սրանից հետո հաջորդ գործողությունը դդումը։ Դդումն է լավ։ Դդումը երևի ավելի դդումն է դժվար։ Այդ դեպքում ես դդումը կտրատեմ։ Փորձենք։ Դու փորձիր, եթե դդումը ավելի հեշտ է դտտել։ Չէ, դդումը ավելի հեշտ է ստացվում։ Ահա, եթե դդում ես քեզ օգնեմ, այո, գազարը, իսկ չափերը կարևոր են։ Միջին չափի, ոչ շատ մանր, ոչ շատ խոշոր։ Լավ, ոյ։
Ահա։ Չէ, իսկականից բավականին դժվար աշխատանք է, բայց փորձենք։ Անի, միաժամանակ ես ուզում եմ նաև զրուցենք, այսպես ասած, քեզ բացահայտենք հերոստատիկ համար։ Փորձենք։ Առավոտ ինչից ես սկսում։ Սուրճ, թեյ, նախաճաշ։ Ոչ սուրճ, ոչ թեյ, ոչ նախաճաշ։ Ջուր, երբեմն էս չափի փորձենք, հա, այդքան մանր պետք չէ։ Ջուր նայած ինչպեսին է առավոտը, եթե առավոտը Երևանյան շատ շոգ է, ապա փորձում եմ շատ արագ տանից դուրս գալ ու ինչ որ մի հով տեղ գտնել։ Եթե աշնանային է, եթե ձմեռային է, սովորաբար շատ դժվար դանդաղ արթնանալով հեռուստացույցի կամ ավելի հաճախ սոցցանցերի էջերը ուսումնասիրելով հասկանալով ինչ կա, չկա աշխարհում, ինչ է կատարվում, ինչ են բաց թողել։ Հետո եթե նախատեսված որևէ բան չկա արդեն իսկ այդ օրվա համար, մտածում եմ մի բան, ինչ կարելի անել։ Ասում ենք առաջ աշխատանք։ Ինոնալ դուրս գալ, ընկերներին հանդիպել, եթե աշխատանքային չէ առօրյա, որովհետև վերջին շրջանում հատկապես ոչ մի այսպես գրաֆիկով աշխատանքի մեջ ներգրաված չեմ, միշտ էքսպրոմտ ալինում, հա։ Այո, նախագծեր, այսպես հրավեր։ Միշտ էքսպրոմտ ալինում։ Անի ջան, գազարու կես, չէ՞ ասեցի։ Գազարու կես, հա։ Ես մի գազարի հարցերը ես ուզում եմ։ Մեծի կեսը, այս փոքրի կեսը կարևոր չէ։ Կարևոր չէ։ Լավ։ Ահա, այսպես։ Ոնց է ստացվում, շատ դժվար է։ Ոնց ոչ թե ստացում է ինձ մոտ։ Ահա։ Ավելի մսակեր ես, թե պանջարակեր ամեն։ Վերջին շրջանում տարի ու կես ավելի բանջարակեր։ Միս փորձում եմ չօգտագործել, օգտագործելուց թեթև սպիտակ միս, հավ կամ ձուկ։ Ծանր մսից ինչի համար։ Ես 1 տարի առաջ բուսաբուժության օգնությանը դիմեցի, որոշ խնդիրներ առողջական լուծելու համար, որից հետո դա բավական բարդ պրոցեդուրա էր, 45 օրյա, բնականաբար միս չէր կարելի ուտել, բայց միսը չէր ամենադժվար իհարկե խնդիրը այդտեղ, որից հետո բնականաբար օրգանիզմը չէր կարող միանգամից ծանր սննդի անցնել։ Մի ոպե։ Աչ, չստացվեց։ Զմայ բրշտար։ Իսկ ես ուզում եի ասել առողջ։ Անիջան, ես գազար ավարտեցի, ինչ են կանում։ Հա, դու վերջացնում ես։ Ես սա վերջացնեմ ու պետք է հաջորդը կարտոֆիլը կտրատենք, էլի ես չափերի մոտ։ Այսինքն հիմա սրանք իրար վրա այսպես լցնում ենք։ Դա ջրի մեջ որ երա։ Ահա, ու կարտոֆիլը։ Այսինքն սրանք կարող ենք դատարկել։ Հա, կարող ենք։ Կացայի մեջ ենք լցնելու։ Չէ, ես սխալ արեցի, սա չպետք է սկզբից լցնենք։ Հերթականություն կա։ Սկզբից ի դեպ, հա, սկզբից պետք է խաշվի գազարը եւ կարտոֆիլը, եւ արդեն թերի կիսատեփած վիճակում ավելացնում ենք նոր դդումը, որովհետեւ դդումը ավելի շուտ է խաշվում, ավելի շուտ է փափում։ Այդ դեպքում ես երևի օգնեմ նաև կարտոֆիլը։ Այդ դեպքում կարտոֆիլը։ Իսկ ես սա որտեղ կարող եմ առանձնացնել, որ տախտակը ազատվի։ Կարողանաս օգտագործել։ Մենք այստեղ համապատասխան ամաններ երևի թե ունենք։ Ինչու՞ չէ, ապսեի մեջ կարող ենք։ Ահա, թեկուս։ Լավ, անցնենք առաջ։ Անի, հայկական հերոստատեսության մեջ որոշակի չափանիշներ, դե հիմա չնայած որ նոր ժամանակներ են, նոր Հայաստան է, առաջներում ավելի շատ այդպես էր ունենալ ծանոթներ, որպեսի կարողանալ առաջ գնալ թե հեռուստատեսություն, թե ֆիլմ արտադրության մեջ, այ ով օգնեց քեզ, կար այդպեսի բա, թե քո պարագայում բացառություն է, ոչ ոք չի օգնել, այսպես ասած։ Իմ դեպքում ճիշտ է, հայրս հեռուստատեսությունում երկար տարիներ աշխատել է որպես օպերատոր, բայց այս դեպքում դա չի եղել պատճառը եւ նա չի օգնել։ Այս դեպքում ինչքան է որ ինձ համար ցավոտ է, բայց առաջին քայլերս եղան իշնորհիվ արտակինիս, որովհետև դա սպիտակամաշ կապույտ կանաչ աչքերով, բաց գույնի մազերով աղջիկ, որը որ այսպես մեր իրականության մեջ քիչ է հանդիպում, չնայած հիմա արդեն շատ է։
Գիտությունը զարգացան է, այսպես ասենք, եւ մազերի գույնի հետ կապված խնդիր չկա եւ աչքերի հետ առավել ավելի։ Եվ մի խոսքով դա է բաժարը։ Իտերցիլի հերոստատողները ասեն, որ Անիի աչքերի գույնը բնական է, այնպես որ լինզաներ չի օգտագործում։ Դե միայն մազերի գույնն է այս պայի դրությամբ ոչ բնական մասամբ։ Եվ այսպես հրավիրեցին ինձ արտակինիս պատճառով առաջին հերոստանախագծին։ Ես համաձայնեցի, որից հետո իրար հետևից հաջորդեցին նախագծերը եւ հրավերները։ Բայց բնականաբար ես նշեցի, հա, ցավոք սրտի, որովհետեւ դա ինձ չի գոհացնում, որ արտակինիս համար են ինձ այսպես նկատում։ Առաջնությունը տվել, այսպես ասած։ Եվ քիչ-քիչ արդեն բնականաբար իրականում եթերում ինչքան էլ որ ծանոթ ունենաս, գեղեցիկ լինես, չգիտեմ, ինչ-ինչ հնարավորություններ ունենաս եթեր ներխուժելու համար, այնուամենայնիվ դու այնտեղ երկար չես կարող մնալ, եթե չունես համապատասխան որակումներ, թե որպես դերասանուհի, թե եթե հաղորդման հյուր ես, ասում հաղորդման հյուր, հաղորդման բարող ես, թե որպես հաղորդավար։ Այսինքն կարող ենք սկսել ասել, որ առաջին քայլերը սկսել ես հեռուստատեսությունից։ Հեռուստանախագծից սկսեցի, շարունակվեց հեռուստանախագծերով մի շարք, հետո անցա արդեն ֆիլմերի գեղարվեստական հրավերներ ստացա ու դեռ շարունակում եմ նույն ոգով։ Մենք կշարունակենք զրույցը, բայց ես ուզում եմ քեզ օգնել, որովհետեւ կարտոֆիլը կտրատենք, չափերը կարևոր են։ Գազարի չափերը երևի մի քիչ ավելի խոշոր։ Այսինքն սա երևի թե այսպես։ Ահա, որ ավելի շուտ եփի, այո, եւ ավելի հետո հեշտ հարվի։ Առաջին ֆիլմը, որ առաջարկություն ստացա։ Առաջին գեղարվեստական ֆիլմը Սուպերմաման էր։ Կարքին ստուդիոյի եւ Էսքիզի հետ համատեղ համագործակցություն, որը որ կոմեդիոն ժանր էր։ Բայց այդ ժամանակ էական չէր ժանրը իրականում։ Էական էր ստանալ որևէ գեղարվեստական ֆիլմում դեր եւ փոխել հարթությունը, հա, այդ սերիալային մտնոլորտից հետո, որից հետո արդեն կյանքու կռիվն էր, հետո արդեն Սուպերմամա 2-րդ, հա։ Ես ուզում եմ դժվարություններից խոսանք։ Այ հերոստասերիալները դե բնականաբար գեղարվեստական ֆիլմերից տարբերվում են։ Աշխատանքային ծածկի նկատի ունեմ։ Այ անցումը, տարբերությունը շատ էր, դժվարությունները։ Իրականում այդքան դժվարությունները չէին, ինչքան հեռուստասերիալից արդեն երբ որ գալիս ես կինո, հասկանում ես, որ դու ընդհանրապես կինոյին մոտ չէիր անգամ, ու սկսում ես սովորել։ Այդ ամենահետաքրքիր process-ն է, ամենահաճելի process-ն է։ Դժվարություններ եղել են, երբ ես արդեն սկսեցի հասկանալ, որ սա արդեն կարող ենք ջուր լցնել վրան, ավելացնում, հա, մենք այնտեղ ծորակ ունենք, կարող ենք ծորակից կամ այստեղ էլ ջուր ունենք ամանով, կարող ես այս ջուրը, հա, կամ սա, ճիշտ է, որքան ես ավելացնում, ես չգիտեմ, ջուրը ավելացնում ենք այնքան, որ ծածկի, հա, բանջարեղենները, որովհետև այս նույն ջրի օշարակով հետո բլենդ ենք անելու, պատրաստելու ենք, ինքը շատ պետք է չլինի, որ ջրիկ չլինի ու քիչ էլ չլինի, որ խիտ չլինի։ Ահա, սա կարող ենք արդեն միացնել։ Ռեցին կոճախտին, այո, այսպես։ Երևի ես փորձեմ օգնել։ Չէ։ Իսկ եթե ես մյուսին փորձեմ։ Լավ, փորձենք այս մյուսին։ Այսա ցայն հանեց, ուրեմն հաստատ հաստատ կաշխատի էլ։ Կաշխատի։ Իսկ կրակը բարձր լինելու կարևոր չի։ Սկզբից կարող է բարձր լինել, հետո քիչ-քիչ քիչ չի։ Դա մենք ասել էինք դժվարություններին, բայց ոչ այդ հիմա ինչ ենք անելու, եթե կա գործողություն ու տեստը պատրաստելու հետ կապված, կարող ենք նաև դա նախապատրաստել։ Կա գործողություն, կարող ենք սոխը կտրատել, մանրացնել սոխարածի համար։ Կես սոխը այս դեպքում բավական կլինի։ Ահա։ Ես այս պատասխանատու գործը կստահեմ։ Լավ, լավ, խնդիր չկա, ուղղակի չափերն էինք կարևոր։ Իրականում այդքան մանրացնել շատ պետք չէ, այնպես որ խորոված, հա, էլի, տապակ ենք իրեն, հեշտ է տապակել։ Թեկուզ այսպես մանր բարակ ավելի ճիշտ։ Ու սխտորն եմ ես պետք։ Կարծում եմ սխտորը ճզմելու ենք։ Երկու պտխունց։ Չէ, սխտորը եւս կտրատելու եմ։ Հիմա փորձեմ մաքրել։
էինք հասել։ Դժվարություններին էինք հասել։ Դժվարություններ։ Այն դժվարություններ, որ եղավ այսպեսի մի բան, որ ասեիք միգուցե սերիալներն ավելի ճիշտ էին։ Չէ, չէ, չէ։ Չի եղա։ Չէ։ Սերիալները միշտ սխալ են լինելու ինձ համար, իմ կարիերայի որպես սկիզբ։ Բայց դե հիմա ինչ արած, այդ ճանապարհով եմ եկել հասել։ Դժվարությունը չէ, ֆիլմերի հետ կապ, երբ որ արդեն դուրս է կամ մեծ կինոարտադրություն, ի տարբերություն սերիալների, հասկացա, որ այնտեղ քեզանից ավելի ինձանից ավելի լուրջ որակումներ են անհրաժեշտ, հա, որը որ ավելի պատասխանատվություն, ավելի մեծ պատասխանատվություն, ավելի մեծ որակումներ, ավելի լուրջ մոտեցում, ավելի մեծ աշխատանք, բայց ճիշտն ասած, քանի որ նմանատիպ դժվարությունները ինձ համար հաճելի են, որովհետև ես գիտակցում եմ, որ դրանք ինձ բերելու են մի հատ նոր հարթության։ Բնականաբար նաև հաջողություն։ Հա, ես դրանք բավականին մեծ հաճույքով ու սիրով եմ իրականացրել, այսինքն որպես այդպիսին դժվարություններ չեն եղել ֆիլմում ինձ համար։ Լավ, դժվար է ճանաչված լինելը։ Սկզբում շատ անտանելի ու պարադոքսալ է, երբ որ դու ուզում ես զբաղվել քո սիրած գործով, լինել դերասանուհի, նկարահանվել, բայց միաժամանակ չես ուզում, որ քեզ ճանաչեն։ Այդ իհարկե 17-18 տարեկանում, 19 լավ 20, մինչև այդ տարիքը այդպես ես, հա, վերաբերվում, որ չես ուզում քեզ ճանաչեն, մի քիչ պարադոքսալ ես, մի քիչ իդեալիստ ես, մաքսիմալիստ ես եւ այլն։ Բայց հետո տարիքի հետ հասկանում ես, որ քո մասնագիտության հաջողության գրավականը հենց դա է, որ քեզ շատ են ճանաչում։ Այսինքն, ինչքան դու հասցրել ես քո լսարանը մեծ դարձնել, այնքան դու ավելի հաջողակ ես։ Բնականաբար։ Հաջողված ես նաև։ Նաև սիրված։ Ահա։ Հետո արդեն այդ բոլոր կոմպլեքսները անցնում են ու դու սկսում ես շատ սովորական ու շատ նորմալ նայել են երևույթին, որ քեզ մարդիկ ճանաչում են։ Այս թեմայի հետ կապված կամ մի զավեշտալի դեպք, որ կուզենայիր անպայման այս պահին հիշել։ Զավեշտալի դեպք։ Մի անգամ Միկին մոտեցավ, Սուպերմամա առաջինից հետո էր։ Կանգարում կանգնած էի, երթուղայինի էի սպասում, Միկին մոտեցավ, դու ինձ Սուպերմամայի մեջ աղջիկն ես, այո, գիտես, ասում ես, լսել եմ, որ Կարքին Հայկոն, Հայկ Մարության մասն է խոսքը, բարեգործություններ է անում։ Ասում կա նման բան, ինքը որոշակի բարեգործական գործունեություն ծավալում է, չնա ասես տեղյակ չեմ, ինչ ձևաչափով, որտեղ։ Այո, մանրամասները չգիտես։ Ասում ես, ինձ տունա պետք։ Իմ որդին բանակում ա ծառայում։ Դեպի կինո սցենարն է տանում երևի, թե։ Իմ որդին բանակում ա ծառայում։ Մենք տուն չունենք, ես էլ մենակ եմ, չեմ աշխատում։ Մի խոսքով իրականում հա ցավալի պատմություն է։ Հա, սոցիալական ցանկ վիճակ։ Սոցիալական բարդ վիճակում հայտնված կին է, որ իր խնդիրներով խնդիրների մասին բարձրացնում է, բայց ամենածաղալին էներ, որ ինքը դա կապեց ֆիլմի հետ, որ ուրեմն դուք մարդկանց խափում եք, ֆիլմում ցույց եք տալիս, որ տուն եք բաժանում կարիքավոր մարդկանց, իսկ իրականում նման բան չկա, ձեր արած ուրեմն կեղծիկ է, ասում Տիկին, ախր հասկանում եք, դա ֆիլմ է, չի կարելի համատել։ Չէ, ուրեմն դուք սուտ բաներ եք մարդկանց պատմում, մի խոսքով դա։ Այսինքն յուրաքանչյուր ֆիլմի սցենար պետք է անպայման իրականություն դառնար կյանքում ու փորձեին կազմակերպել։ Դե երևի է։ Մի դերասաններ առավել։ Այդպիսի հույսեր կային կամ այդպիսի պատկերացումներ կային, ինչ խոսք, ինչ արած։ Նորից անցնենք ու տեստին։ Հիմա կտրատում եմ արդեն սխտորը։ Սխտորը ավելացնել ենք խաշվելու դեպքում, թե տապակել։ Չէ, առանձին տապակելու ենք կարաքով կամ ձիթայուղով, ոնց հարմար լինի։ Այս դեպքում մեզ մոտ կարաք է։ Կտապակենք, սոխարած առանձին կանենք, հետո երբ արդեն ամբողջ բանջարեղենը պատրաստ կլինի, բոլորը միասին կխառնենք ու բլենդ կանենք։ Մենք կարող ենք եւս մեկ գործողություն անել այս ընթացքում, այո։ Սա եւս երևի թե այս մյուս տախտակի վրա։ Լավ, ֆունտիշ։ Տեղավորենք։ Ահա։ Եվ մեկ գործողություն կարող ենք անել, կանաչին կտրատել։ Ճիշտն ասած, ես չգիտեմ դդմապուրի մեջ ինչ կանաչի կարելի անել։ Այստեղ զուտ ինքս ճաշակի հարց է։ Հա, ճաշակի հարց է։ Ինձ թվում է շատ հետաքրքիր կլինի, եթե ռեհան լինի։ Լավ, կարծում ես։ Ես ռեհան շատ եմ սիրում։ Ես թանով ապուրի մեջ եմ։ Ինձ թվում է շատ հետաքրքիր կլինի ռեհանին տեսնել։ Այդ դեպքում ավելի լավ։ Դե, փորձենք։ Չեմ կասկածում, որ համեղ կստացվի։
հիմա փորձեմ կտրատել սա, առանձնացնենք ու հետո արդեն իրան հարելու հետ, հարելու ժամանակ կխառնենք, հա՞, սկանաչ։ Որպես ինքը թարմ վիճակում նա երևի։ Հա, իրան պետք չի խաշել, հատկապես եթե հարելու ենք առավելի եւ։ Հետո բույրը ավելի կպահպանվի։ Զգայուն կլինի, հա։ Անի, հայրիկը եղավ պատճառը, որ հերոսանախագծերու հետո ֆիլմեր, թե ասենք ինչու քիմիկոս չդարձար, այսպես ասեմ, լավ, կամ հայոց լեզվի ուսուցչու։ Չէ, իրականում հայրիկը չեղավ այս դեպքում պատճառը, իմ թամբալությունը եղավ պատճառը։ Երբ որ ես փոքր ժամանակ ինձ հարցում էին, բավականին հետաքրքիր պատասխան ասեմ, երբ որ ինձ հարցում էին ինչ ես ուզում դառնալ, ես ասում էի բժիշկ, բժիշկ, մտածում էի դե որ մարդկանց կօգնեմ դպիսի ինչ-որ մարդասիրական գաղափարներից ելնելով, հետո եկավ այն ժամանակը, երբ որ ես սկսեցի հասկանալ, թե ինչ առարկաներ են պետք քննությունների համար, դրա համար պետք էր կենսաբանություն, որը որ ես շատ էի սիրում եւ լավ է, եւ պետք էր քիմիա, որը որ ես չէի սիրում ու չէի հասկանում ու չէի ուզում, ու ես հասկացա, որ չէ, ես բժիշկ չեմ ուզում դառնալ, ինչ-որ ավելի հեշտ մի բան է պետք, որի քննությունները ավելի ինձ համար հասու են։ Հետո երբ որ ավելի մեծացա, ես հասկացա, որ իրականում ոլորտը որպես այդպիսին եւ մասնագիտությունը, երևի թե դա վերջերս եմ հասկացել, հենց իմ թամբալ լալարկոտ շատ երկար մտածել, շատ դժվար բարդ բաների մասին չմտածելու հետևանք էր, հա, այս ընտրությունը։ Անիչան, բայց ես իրեն ասեմ, քեզ ներկայացնում ես լրիվ ուրիշ ծևի, բայց ես քեզ ճանաչում եմ լրիվ ուրիշ ծևի, դու այնքան էլ թամբալ չես, դե հիմա էլ թամբալ չես։ Երևի հիմա էլ թամբալ չեմ, որովհետև այն ժամանակ ինձ համար աշխատանքի ընտրություն մասնագիտությունը երևի թե պատկերվում էր որպես լուրջ ծանր աշխատանք, անհետաքրքիր, որովհետև դու պետք է աշխատաս, որ փող վաստակես։ Իսկ հետո հասկանում ես, որ երբ որ մի բանը սիրում ես, դա աշխատանք չի, դա ուղղակի հաճելի գործընթաց է, զբաղմունք է, որի համար նաև վարձատրվում ես։ Ցուսադերման հովանավոր։ Չերքեզի ձոր, դարձրեք ձեր օրնան մոռանալի։ Սիրելի հեռուստատեսողներ, Շիրականային հեռուստատեսության եթերում Համովերին հաղորդաշարի հերթական թողարկումն է շարունակվում։ Իդեպ ասեմ, հաղորդման հովանավորը Չերքեզի ձոր ռեստորանային համալիրն է, ովքեր ցանկություն եւ ժամանակ կունենան, կարող եք օգտվել Չերքեզի ձոր ռեստորանային համալիրի ծառայություններից։ Եվ այսպես, Անի, իդեպ ասեմ, իմ հյուրը Անի Խաչիկյանն է։ Անի, մենք լցրեցինք գազարը, կարտոֆիլը հետո տթումը խաշվում է, խաշվում է, արդեն պատրաստ կլինի շուտով, մինչ այն պատրաստ կլինի, մենք կանենք սոխարածը։ Լավ, ավելացնում ենք։ Ավելացնում ենք սկզբից սոխը, մեզ սոխարածի համար պետք է սոխ եւ սխտոր, օ, մենք կարակ պետք է ավելացնենք, միջով սխտոր, սոխը ավելացնել։ Այո, սկսում ենք կարակից, կարակով ենք տապակելու սոխը։ Անի, դեպ ես ուզում եմ հիշեցնել, հիշում ես, ասացի, որ անպայման գնահատվելու ես մեր անկախ խոհարարի կողմից, ես ուղղակի բալային սանդղակը քեզ ներկայացնեմ, գնահատվելու է եւ տեսքը, եւ համը, քանի որ մենք արդեն կարծես թե տակու տեստը ավարտում ենք, դրա համար խոսք եղավ նաեւ տեսքից, այնպես որ գնահատվելու է նաեւ տեսքը։ Ես հաշվի առել եմ դա։ Ահա, շատ լավ է, 5 բալային սանդղակով, այսինքն մինչեւ առավելագույն 5 միավոր տեստի համն է գնահատվելու, և 5 առավելագույն միավոր գնահատվելու է տեսքը։ Շատ լավ, նույնպես հաշվի առնեմ։ Ես հաշվի առել եմ, ես ամեն ինչ մտածել եմ, թե գունային գաման, թե իրամատուցման ձևը։ Դե շատ լավ է։ Հուսանք այն կգնահատվի։ Անպայման չեմ կասկածում։ Անի, մի փոքր ավելացնենք կրակը, կարիք կա։ Երևի թե մի քիչ թույլ է եղել։ Շատ քիչ, հա։ Ահա։ Վերջ, կարող ենք արդեն ավելացնել, այո, սոխը, սկզբից սոխը, հետո սոխը։ Եթե բանը ջան, ես ոչ տանեցիներին ասում եմ, բավականին վտանգավոր աշխատանք է, ասում են ինչ կա այդտեղ վտանգավոր, ուտել, խմելու, համեղ ուտեսներ պատրաստելու աշխատանք է, բայց չէ։ Եվ ինչ կա դրա մեջ վտանգավոր։ Այո, բայց ի՞նչ վտանգավոր է։ Հա։ Հա, որպեսզի կարակը չթռնի հանկարծ մենք չայրվենք, արդեն կլինի վտանգավոր բնականաբար։ Սոխը տապակելուց հետո ավելացնելու ենք սխտորը։ Ահա։ Հետո ավելացնելու ենք սխտականության, հետո ամբողջը արդեն ավելացնելու ենք բանջարեղենին եւ արգանակին։ Եվ հարելու ենք։ Եվ հարելու ենք։ Անի, ուտեստ, որը միշտ կուտես ու երբեք չես հրաժարվի։
Ասենք ամեն օր առավոտ ցերեկ երկուն ու այդպես մի ամի շարունակ։ Ես միշտ այդ ուտելիքի առումով ասում եմ, որ ես տեսակով ագրավ եմ, ես ամեն ինչ ուտում եմ։ Միակ բանը, որը որ տանել չեմ կարողանում, երևի դա օրգանիզմս էլ տանել չի կարողամ դրա համար, դա կաթն է։ Կաթը տարբեր բաղադրությունների մեջ, տարբեր ձևի օգտագործումը խնդիր չէ, այսինքն ես դրանից ալերգիա չունեմ, բայց անմիջապես կաթ խմել այդ հոտը, այդ համը իմ համար ահավոր է։ Երբեք։ Երբեք։ Մնացած ամեն ինչ ուտում եմ ու այսինքն սեզոնի ըստ եղանակի, ըստ թե ինչ է այդ շրջանում ավելի շատ ինչի երկար ժամանակ չես կերել, հա։ Կարոտել ես, այսպես։ Կարոտել ես այդ ուտեստին, ըստ դրա, թե չէ ամեն ինչ ուտում եմ շատ։ Այսինքն կարելի ասել տեսկով էլ չես առաջնորդվում։ Բացարձակապես։ Այսինքն տեսքը կարևոր չի քեզ համար։ Բացարձակապես։ Շատ ձմռանը սկսում եմ կարոտել գարնանային կանաչիների շրջանը, որ սկսում են տարբեր տեսակի կանաչիներ արդեն մայիսին աճել ու տարբեր տապակած ձևերով կանաչեղենն եմ շատ սիրում։ Հետո անհամբեր սպասում արդեն ամռանը մրգերի շրջանին եւ արդեն ուրիշ տեսակի, հա, բանջարեղենային։ Չնայած որ հիմա ժամանակները փոխել է, չէ, այդ ամեն ինչը սարսափած բան կա, բայց բնականը բնականաբար ավելի, հա, չէ, ավելի համով է, նույն լոլիկը ամռանն է, լոլիկ։ Այդպես ու նույն մրգերը, հա, օրինակ նուրը, որը ավելի ուշ է հասնում արդեն աշրան վերջ, այսինքն կարոտում եմ այն ամեն ինչին, չէ, սեզոնին հասու չէ կամ եթե հասու է, համով չէ։ Լավ, սոխը շատ է տապակվելու, գույնի հետ է կապված։ Գույնի հետ է կապված։ Այսինքն ոսկե գույն դառնալուց հետո արդեն կարելի ասել, որ տապակված է, սխտորը ամենավերջում ենք ավելացնում։ Սխտորը մի քիչ հեսա կփոխի սոխը իր գույնը ու կավելացնենք արդեն։ Լավ։ Կարող ենք սոխարածին միանգամից ավելացնել համեմունքները, թող համը ընդհանուր տա, եթե հետո անհրաժեշտություն լինի աղ ավելացնելու, արդեն կավելացնենք նորից։ Մի պահ ստուգենք, թե մի քիչ է կարող է փափկել։ Այո, դեռ ունենք ժամանակ։ Հա, կրեմապուրի համար։ Կարող ավելացնում ենք աղ։ Աղը։ Ես չգիտեմ, քանի պտխունց է սա, ոչ մի բան երբեք չեմ անում հաշվարկով, միշտ աչքաչափով։ Դուք էլ կարծում եմ այդպես կարողանաք հեշտությամբ ավելի պատրաստել։ Ահ, սև տակտեղ, կարմիր տակտեղ։ Կարծում եմ այստեղ մի կարի, կարի, բայց կարին մեզ չէ, հիմա պետք չի։ Հիմա պետք չի, հետո է պետք։ Կարմիր տակտեղը կարծում կարող ենք ավելի շատ անել։ Կծվակեր ես անում։ Կծու է։ Ես չգիտեմ, բայց դու կծվակեր ես։ Ես կծվի հետ խնդիրներ չունեմ, բայց շատ չեմ սիրում։ Չէ, քաղցր է։ Լավ։ Վերջ։ Սոխարն ենք ավարտեցինք։ Միչով սա մի քիչ էլ կխառնենք սոխը, արդեն կկարմրի ու կավելացնենք շուտով սխտորը։ Մտածում կարող եք անաչին էլ հիմա ավելացնել։ Մի քիչ իմ մտքով էլ անցավ, բայց ինքը բանին է, փափկի։ Այսպես։ Ես փախչում եմ։ Եվ փորձում ենք հարել։ Միրոպը մի հատ հասկանամ ոնց է աշխատում։ Ահա։ Եվ այսպես կարելի ասել տրամովանական ավարտին ենք մոտենում, երևի թե։ Այո։ 3 ու 4 սկսում ենք։ Չէ։ Ես գիտեմ քո գալիկը, ահա։ Ես համաձայն եմ այն մտքի հետ, որ շատ վտանգավոր է այս գործը։ Այո, վտանգավոր աշխատանք է։ Լավ, իսկ ոնց անենք, երևի այսպես, հա։ Ահա։ Ստացվեց։ Անի ջան, եւ այսպես ապուրը պատրաստ է։ Հիմա անցանք արդեն մատուցում։ Բլենդ անելու փուլն էլ հաղթահարեցինք։ Սա տեղափոխանք մի քիչ ասկում չխանգարի։ Մատուցման ամանը կարևոր է։ Չէ։ Պետք է լինի խոր աման, այնքան որ հարմար լինի ապուրը ուտելու համար, եւ վերջ ես դեպքում ես կփորձեմ ավելի գեղեցիկ իհարկե մատուցել, որ նաեւ հատականը լինի բարձր։
Իդեպ նշեմ, որ ջուրը դատարկելու միտքը շատ լավն էր, շատ ճիշտ էր, որովհետև հակառակ դեպքում շատ ավելի ջրիկ կլիներ, իսկ մեզ ավելի պնդի է պետք։ Այսինքն կարելի ասել, որ նորմալ է ամեն։ Հա, հիմա ավել նորմալ է։ Եվ շնորհակալություն այդ միտքը տալու համար։ Ես փորձում եմ այնպես անել, որ իմ հյուրերը անպայման հաղթեն։ Չնայած որ գիտեք, 4-ից 1-ն է հաղթելու, բայց այն չեմ կարծում, որ կլինի այս աշխարհում որևէ մեկը, որ այս մեծ ափսև կկարողանա այս կնիկելը, բայց այնուամենայնիվ հիմա փոքր սրբեմ այս կողքը թափվել է, ահա։ Հիմա ձևավորման փուլն է։ Կարող ենք ձևավորել հենց դդմի կորիզներով, եթե ձերքի տակ չկա, կարող ենք նաև քունջուտով, այսպես գեղեցիկ պարզապես ցանել։ Տեսք ենք ապահով։ Ընդամենը, այո, տեսքի համար, չնայած կարող են քունջուտ ընդհանուր ավելացնել նաև ապուրի մեջ։ Ապուրի մեջ։ Եվ քանի որ մենք ռեհանով ենք ապուրը պատրաստել, մի քանի ռեհանի թերթիկ։ Գեղարվեստական ձևավորման համար։ Այո, այո։ Այսպես։ Չէ, մեծը շատ դանդաղ են ստացվելու։ Ավելի փոքր։ Այո։ Վերջ։ Եվ այսպես անի, ես կարող եմ ասել, որ տեսքը բավականին խոստումնալից է, հոտը նույնպես, քանի որ առիթ չեմ ունեցել դեռ համը փորձելու, չեմ կասկածում նաև համի հարցը։ Պատրաստ ամեն ինչ։ Ասեմ ավելին, չէ, չեմ ասում ավելին, ուղղակի նաև ավելացնեմ, որ աղը մի քիչ ենք ավելացրել, որ այդ սոխարածի մեջ արված աղը չէր բավարարի, որ ամբողջ աղի համը տեղ լիներ, աղը մի քիչ էլ ավելացրեցինք եւ ուղղակի կարող ենք հանդես անել ընթացքում նաեւ հասկանալու համար, թե պատրաստ են։ Այո։ Շնորհակալություն։ Եվ այսպես, սիրելի հեռուստատիտողներ, ապուրը արդեն պատրաստ է, ուղարկենք խոհարարին գնահատելու։ Մինչ գնահատված ուտեստը կվերադառնա տաղավար, մեկ անգամ եւս հիշենք բաղադրատոմսը։ Եվ այսպես իրենի հեռուստատիտողներ գնահատված տակ ուտեստը արդեն սրահում է։ Անի ջան, մենք ունենք արդեն պատասխանը։ Այո, իհարկե։ Մենք ունենք արդեն գրություն, նամակ։ Ես ուզում եմ քեզ հարցնեմ։ Սկզում ասում եմ, համի գնահատականը թե տեսքի։ Համի։ Համին ներվստահ է դեպքում, բայց տեսքն է բավականին գեղեցիկ է։ Տեսքը վստահ է, որ գեղեցիկ է, դրա համար համին ներծ է դա քրքիր։ Լավ, իդեպ նաև գրություն կա, ես սկսեմ գրությունից։ Հա։ Աննման համով եւ ձևավորմամբ, այսինքն 5-5, ես քեզ շնորհավորում եմ, կեցես։ Շնորհակալություն, ես ուրախ եմ, որ ինձ մոտ կարողացա։ Հաղորդման սկզբում էլ ես ասացի, որ չեմ էլ կասկածում, որովհետեւ ես առիթ ունեցել եմ համտեսել քո պատրաստած ուտեստները։ Հյուրը պատրաստելու է աղցան, ուտեստը գնահատվելու է փորձագետ խոհարարի կողմից եւ համի եւ ձևավորման համար, առավելագույնը 5-ական միավորով։ Այս փուլում եւս հյուրը հնարավորություն ունի իր միավորներին ավելացնելու առավելագույնը 10 միավոր։ Այս փուլի խաղմրցույթում հյուրին կտրվի 5 հարց։ Յուրաքանչյուր հարցի ճիշտ պատասխանը գնահատվում է 2 միավորով։ Մաղթում ենք հաջողություն։ Անիջան, երկրորդ փուլում պատրաստելու ես աղցան, բայց ինչ կասես, ինչ ես օգտագործելու աղցանի անունը և տեսակը, ես ուզում եմ քեզ ներկայացնել, որ ի տարբերություն երկրորդ փուլի առաջին փուլի, մենք ունենք նաև բլից հարցեր, որը քեզ նորից կբերի միավորներ։ Յուրաքանչյուր ճիշտ պատասխանը քեզ կբերի 2 միավոր։ Ունենք 5 հարց, այնպես որ նորից հաջողություն եմ մաղթում։ Իսկ հիմա շատ էսպես սահուն անցում արեցինք միանգամից աղցանին։ Ինչ ես պատրաստելու անունը։ Որոշեմ պատրաստել տակ աղցան, այստեղ այս աղցանի ամենակարևոր բաղադրիչներն են կարմիր տակը, ինչպես գիմրացիներն են ասում, եւ ոսպը, եւ իհարկե համեմունքը կարին, կարի համեմունքը։ Այս երեք հիմնական բաղադրիչներն են, որոնք որ տալիս են աղցանի համը։ Օգտագործելու ենք նաեւ գազար, որը արդեն մեզ մոտ քերված է, կարմիր տակ թեղ, թարմ լոլիկ, լոլիկ եւ կանաչի օգտագործելու։ Սոխ սրտորը նաև այս դեպքում օգտակար։ Այլի նորից սոխ, էլի անգլիշ։ Էլի սոխ սրտոր, այո։ Էլի մնաց ինձ։ Սոխարացի համար։ Երևի թե ինչից ենք սկսում։ Սկսենք սոխի կտրատման։ Լավ։ Պրոցեսից ես այդ ժամանակահատվածում կկտրատեմ կարմիր տակը,
կարմիր տակը այսպես կարող ենք երկար երկար կտրատել, հետո իրան ձողիկներ, այսպես ձողիկներ ստանանք, հա իրարից, հա, հա, բարակ երկար ինչ-որ բաներ ենք ստանանք, բարակ երկար ձողիկներ ստանանք իրանից, տապակում ենք սոխը, հետո ավելացնում ենք մնացած բաղադրիչները, այո, ըստ հերթականության, քիչ-քիչ կավելացնենք. Անի ջան, հիշում ես, ես ասացի, որ երկրորդ մասում մենք ունենք մի փոքր փոփոխություն, այսպես նորություն, կամ բլից հարցեր, այո, հարցաշարքա, ես քեզ հարցերը ուղղելու եմ, դու պատասխանելու ես, յուրաքանչյուր ճիշտ պատասխանը քեզ կբերի երկու միավոր, այսինքն մենք ունենք 5 հարց, եթե 5-ին էլ խոհանոց, այո, խոհանոցից չենք հեռանում ենք այսօր, եւ հուսով եմ անպայման ճիշտ պատասխաններ կհավաքես և միավորները բավականին շատ կլինեն։ Դիտե ասեմ, ես քեզ հարցնելու եմ եւ ասելու եմ երկու պատասխան։ Պատասխաններից մեկը ճիշտ է, մյուսը սխալ։ Ա, դա հեշտացնում է գործը։ Դա հեշտացնում է գործը։ Եվ այսպես, իրենի հերոստատիտողներ, հիշեցնեմ, որ առաջին փուլի ժամանակ Անին Տակու տեստը պատրաստեց ու գնահատվեց 5-5, այսինքն եւ տեսքի, եւ համի համար, այսինքն Անին ունի 10 միավոր։ Հիմա մենք ավելացնում ենք քո միավորները, այսպես ասած։ Եվ այսպես, հարց առաջին. Որ խմիչքն է պարունակում ավելի շատ կալորիա, 100 մլլ չոր գինին, թե 100 մլլ վիսկին։ Ես որ տղեցի մանում այդ հարցը պատասխանը։ Որ խմիչքն է պարունակում ավելի շատ կալորիա, 100 մլլ չոր գինին, թե 100 մլլ վիսկին։ Կարծոմ վիսկին։ Չէ։ Բրավո, կեցես։ Շատ ճիշտ է։ 220 կալորիա եւ 66 հասկացա։ Ամբես որ 200, այսինքն առաջին երկու փորձեցի տրամաբանել, չգիտեմ ինչից ելնելով, բայց ստացվեց։ Ավելացնենք աղը մինչ այդ։ Ահա։ Դե գինին մի քիչ թեթև է, վիսկին մի քիչ ավելի ծանր է։ Հա, ավելի ծանր է, երևի դրանից ելնելով փորձեցի ինչ-որ։ Ես էլ որ հարց առաջին անգամ կարդացի, ես էլ այդպես տրամաբանեցի, ես էլ չգիտեի պատասխանը։ Լավ, դու արդեն ունես երկու միավոր, շատ լավ է, եւ անցանք երկրորդ հարցին։ Որ հյութը խորուրդ կտաս դիետիկ սնվողներին։ Ահա։ Առաջին պատասխանը՝ նրան հյութ, եւ երկրորդ՝ գազարի հյութ։ Կրկնում եմ հարցը, որ հյութը խորուրդ կտաս դիետիկ սնվողներին։ Այսինքն պատկերացրեցիր, նրան շատ կալորիաներ պետք չի։ Ահա։ Նրան հյութ, թե գազարի հյութ։ Կարծոմ գազարին ավելի թեթև է։ Գիտես, շատ շատ լավ է տրամաբանում, բայց նրանը ավելի օգտակար է միևնույն է։ Այնուամենայնիվ, բայց այս բարակային պատասխանը ճիշտ էր, այսինքն 31 կալորիա գազարի հյութն է եւ 58 կալորիա նրան հյութը, այսինքն դու արդեն ունես 4 միավոր։ Գիտես, ամեն ինչ շատ լավ է, եւ երրորդ հարցին ենք ասել, որ խոհանոցին է պատկանում լադուն, ինքը քաղցրավենիք է, ես քեզ հուշեմ, որ խոհանոցին է պատկանում լադուն։ Ցայլ, եթե չգիտես, պետք է այսպես տրամաբանես։ Քնդկական եւ արաբական։ Լադուն։ Քաղցրավենիք։ Այո, ինքը քաղցրավենիք է։ Արաբական, արաբական, կարծում եմ։ Չէ, հնդկական։ Թող վերջնական պատասխանն է, ափսոս, ափսոս։ Կնամություն չեմ կարողանել Անի ջան, արդեն ստացել ենք պատասխանը, արաբական, ցավոք, ինքը հնդկական։ Այո, դու ունես առավելագույն 14 միավոր։ Եվ այսպես 4-րդ հարց։ Սխտորը ավելացնում ենք արդեն։ Ահա։ Ընթացքից այո, կարող ես ասել ինչ ես անում։ Տապակում ենք սոխ, ավելացրեցինք աղ, հիմա սխտորն ենք ավելացնում, այո։ Այո, սխտորն ենք ավելացնում։ Ճզմած։ Եվ 4-րդ հարց։ Ուշադիր։ Որ երկրի խոհանոցին է պատկանում բարակ, երկար, քերած գազարով աղցանը։ Կորեական։ Գեցես։ Պատասխաններից մեկ ուկրաինական, մյուսը կորեական, եւ դու ճիշտ պատասխանեցիր։ Կորեական, դու արդեն ունես 6 միավոր։ Եվ վերջին հարցը։ Բայց մինչ այդ տապակում ենք սոխը, արդեն ավելացնում ենք ինչ-որ բան, որպես ես խանգար եմ դրա համար։ Ես ավելացնեմ արդեն տակը, կարմիր տակը։ Տակը տապակվելու է երևի, թե։ Տակը տապակվելու է, մի փոքր ջուր կավելացնենք, որ ինքը ուղղակի չվառվի, հա, խաշվի, այսպես թեր խաշ լինի։ Ինչ որ անհարմար գործողություն եմ ես իրականացնում։ Հա, դրա համար ես քեզ չեմ ուզում խանգարել 5-րդ հարցը տալով, ոչինչ, դու ավարտիր։ Վերջ։ Եվ այսպես, վերջին հարցն եմ քեզ ուղում։ Իմբիր, հայերեն տարբերական։ Կոճապղպղ։ Ա դու նույնիսկ քուլ չտվեցի, որ ես քեզ հավանական տարբերակներ այսեի, այո, կոճապղպեղ,
Ես քեզ շնորհավորում եմ։ Դու 10 առավելագույնից վաստակեցիր 8 միավոր, 10 միավոր էլ ունեիր, ստացվեց 18, մնաց վերջին 10-ը, այսպես ասեմ։ Այն քաղցրավենիքի անունը ի՞նչ էր։ Լադու։ Լադու, հա։ Լադու։ Ես լոգիկայի, որ ես առաջ անգամ այդ հարցը կարտացի, դե չգիտես ինչու ես մտածեցի, որ հնդկական է։ Ես երևի հնչյունա խմբին ծանոթ չեմ, ոչ արաբական, ոչ հնդկական, մտքովս չանցա։ Միգուցե, չնայած որ ասեմ, ես էլ հնդկականի մասնակից չեմ, ուղղակի մեր հայրենն էլ հնդ եվրոպական չէ, այդ ուղղվածությունն ունի։ Տակ կարմի տակ ավելացրեցինք, ջուր ավելացրեցի, որ ինքը մի քիչ ցած շոք է խաշի, կափարի չփակում ենք, որ ավելի հեշտ մոտավորապես որքան է խաշվելու։ Երևի մի 10 րոպե, ոչ այդքանի, որ կարմիր տակ դեղը ավելի արագ խաշվողը, մենք սա կկտրատենք ու ընթացքում կավելացնենք եւ լոլիկը։ Եվ եթե ինչ-որ բան սխալ եմ անում, ասում եմ։ Չէ, ամեն ինչ ճիշտ է։ Եվ հետեւից ավելացնում ենք արդեն լոլիկը կտրատված։ Ինձ լոլիկի կտրատման չափը կապ չունի, որովհետև ինքը իր դառնալու է այսպես ընդհանուր մասը։ Անի, քանի որ ասացիր ապուրը տակու տեստը պատրաստում է իր առաջին անգամ, իսկ աղցանը էլի՞ ես պատրաստել։ Աղցանը շատ եմ պատրաստել, ի դեպ աղցանը իմ այդ բուսաբուժության պրոցեդուրան, որ իրականացրեցի, իմ ընկեր բուսաբուժն է առաջին անգամ պատրաստել։ Այ հենց ստայլ ուզում էի հարցնել, բաղադրատոմս ով է քեզ խորհուրդ տվել։ Հա, նա է պատրաստել եւ եթե չեմ սխալվում, ինքը ոչ մի տեղից չէր վերցրել, այդպես բարձրապես ստեղծագործել էր։ Երկար է տապակվելու։ Մեզ ամենաշատը կարևորը, որ կարմիր տակը նորմալ արդեն լինի, պատրաստի։ Չխրտխրտա, այսպես ասած։ Շատ չխրտխրտա, բայց շատ էլ փափուկ պետք չի մեզ։ Որից հետո արդեն վերջում ավելացնել ենք արդեն խաշած մի կողմում դրած ոսպը։ Ի դեպ կարող եք նաև կարմիր ոսպով պատրաստել, կարմիր ոսպը ավելի արագ է խաշվում։ Բայց քանի որ կարմիր ոսպը միշտ եփելուց ես շատ եմ եփում ու ինքը պյուրեա նման մասը է դառնում, ես դրա համար այս անգամ նախընտրեցի այս մյուսը։ Անի ջան, չնայած որ իմ հյուրերի մեծ մասը շատ հմուտ խոհարարներ են նաև, այսպես ասած, բայց լինում է դեպքեր, որ նրանք ինչ-որ բաղադրի չեն մոռանում։ Դրա համար ես փորձում եմ անտատ ուշադիր լինել ու հիշեցնել։ Դու ամեն ինչի մասին ասացիր, այո, գազարի մասին ոչինչ չասացիր։ Այո, գազարը նաև պետք է ավելացնենք։ Այսինքն ճիշտ ժամանակին ես նորից փորձեցի։ Այո, ես սովորաբար գազարը միանգամից կարմիր տակի հետ եմ ավելացնում, որովհետև այն շուտ է պատրա, ավելի ճիշտ այդ երկու բաղադրիչները ավելի ուշ են եփում, բայց այս անգամ քանի որ բավական մանրացված է, ավելի ուշ կարող ենք հանգիստ ավելացնենք ու կարծում եմ այս դեպքում կեսը կավելացնենք, որովհետև մի տեսակ արդեն շատ է։ Շատ է, սա կմնա, հետո մենք հաղորդման վերջում կուտենք, կեցես, ամեն ինչ լավ է։ Էսպես կարող ենք արդեն թողնել մի քանի րոպե, որ այն խաշի, որից հետո կգանք ու մյուս բաղադրիչները կավելացնենք։ Լավ։ Ցուսադերման հովանավոր։ Չերքեզի ձոր, դարձրեք ձեր օրնան մոռանալի։ Սիրելի հեռուստատիտողներ, շարունակում է համովրինգը Շիրակի եթերում։ Անի ջան, տակ աղցանը ուրենք հասել, այսպես ասեմ, գազար ավելացրեցինք։ Բանջարեղենները արդեն շոգ են խաշվել են, տակ տեղը, ասում տակ տեղը, կարմիր տակը մի փոքր էլ կարիք ունի դեռ փափկելու։ Մինչ այդ մենք մի քանի փոքրիկ գործողություն ունենք, մենք չենք ավելացրել կարին, մեր ամենակարևոր համեմունքը այս աղցանի ու բավականին առանց այսպես ափսոսալու կարող եք ավելացնել, որովհետև ժելատություն անելու։ Հա, հանգիստ կարող եք իրեն շատ անել։ Անի քանի որ կարին շատ եմ սիրում համ ուտեսների մեջ, նաև ավելացնում ենք սև տակ տեղը, էլի կարող ենք շատ անել, որովհետև այդ մի քիչ կծվությունը այս աղցանին սկսազի։ Այսպես կարմիր տակ, կարմիր տակ դեռ այս դեպքում չենք ավելացնում։ Հա, կարմիր փոխվեց։ Կխառնենք սա, մի քիչ էլ կթողնենք, որ շոգ է խաշվի։ Իսկ տապակվելու աշան հասնելու է։ Այսինքն ուզում եմ ասել, ոսպը երբ ենք ավելացնել։ Ոսպը ամենավերջում կավելացնենք, մի փոքր կխառնենք ու արդեն կարող ենք մատուցել, որ մի քիչ համը տա այս ընթանուր։ Քանի որ աղցանի վերջին ագորտն է, եւս մեկ հարց։ Բացի քո հիմնական աշխատանքներից, ես եթե չեմ սխալվում, նաեւ զբաղվում ես հասարակական գործնեայությամբ։ Ահա։
մանրամասնեցնենք, որ ոլորտ, ինչ աշխատանքներ։ Այսպես ասեմ, ավելի շուտ ակտիվություն կա։ Գիտես, հա, այս դեպքում չի ասի հասարակական գործունեությունն է դա, դա ավելի շատ իմ քաղաքացիական դիրքորոշումն է, ու իմ քաղաքացիական ակտիվն է, որը որ չի կարող քնած լինել երբեք։ Չես կարող անտարբեր լինել։ Այո, եւ ճակերտներ բացած է չեմ լինի, ասեմ որ հեղափոխության ժամանակ բավականին ակտիվություն ես։ Եվ ոչ միայն, 2013 թվականից սկսած, երբ ես 19-20 տարեկան էի ու արդեն ունեի որոշակի չէ բավականին գիտակցում, թե ինչ բան է քաղաքացի լինելը, ես եղել եմ միշտ ակտիվ։ Դա հասարակական, չեմ կարծում, որ դա ավելացնենք մաղադանոս, մաղադանոսը բավականին սազում է այս տաք հաղցանին, թույլ օգտվել քո տախտակից այն ավելի մաքուր է։ Կարող ենք նույնիսկ այսպես անել։ Ես օգնեմ։ Հա, դա այդքան էլ հասարակական գործունեություն չի, դա ուղղակի քաղաքացիական գիտակցություն է, որը միշտ արթուն է։ Ինչ որ ոլորտ կառանցնացնես, բնապահպանական նաև կար, եթե չեմ սխալվում։ Բնապահպանականը ամբողջ աշխարհում ամենալուրջ կետն է, որը որ պետք է միշտ արթուն պահել, որովհետև եթե չտրվենք, հա, պաթոսին, այսպես ինչ որ վերվել բարերին ու գաղափարներին, իրականում բնապահպանությունը դա ինքնապահպանման բնազդից է ելնում, որովհետև մենք պարկև է ասո կողմից, որը եթե մենք հիմա չպահպանենք, հաստատ մենք մի մոլորակում, որում միայն այս մոլորակում կարող ենք, հա, գոյատևել, եւ պետք է շատ նուրբ, շատ զգուշ ու շատ ուրախ լինենք նրա, շատ հոգատար լինենք։ Ու շղթայից, այդ մոլորակի շղթայից դուրս չգանք, որովհետև այն ամեն ինչ կա բնության մեջ, մեկը մյուսի հետ շղթայական կապի մեջ է։ Մենք դուրս ենք եկել, մեզ առանձնացրել ենք, մեզ դարձել ենք ավելի վեր, ավելի լավը։ Նույնիսկ կարող ենք, եւ դա մեզ է ոչնչացնում։ Լավ, կարող ենք առիթնել, բայց չթողնել, միանգամից կոչանել։ Կոչանել պահպանեք բնությունը։ Պահպանեք բնությունը, հա, մի կտրեք ծառերը, մի փչացրեք գետերը, մի համաձայնեք հանքերի գործունեությանը, այն աշխատավարձը, որը որ դա ձեզ եւ ձեր գյուղացիների եւ բնակիչներին է տալու, խլելու է ձեր սերունդների կյանքից։ Կանաչը արդեն մարացրեցինք։ Սա վերջին ատրիբուտն է, որ ավելացնեմ։ Սա եւ արդեն ոսպը։ Վերջին երկու բանն են, որոնք որ կավելացնենք։ Ոսպը կարող ենք ավելացնել մի, ասես, լավ խառնել, որ ընդհանուր համը տա, նաև ոսպին։ Իդեպ ոսպը եփած է, չէ՞։ Ոսպը արդեն եփած է, այո։ Եթե չէ, պետք է առանձին եփել ու պատրաստ ունենալ։ Ընթացքում նաև կարող ենք պարբերաբար հասկանալ, թե ջուրը ինչքան է քանվել, եւ եթե արդեն մթերքը ընդհանուր կպնում է տապակի տակին, ժամանակ առ ժամանակ նույնիսկ կարող ենք ջուր ավելացնել։ Ժամանակ առ ժամանակ ջուր ավելացնել։ Դա էլի աչքաչափով է, այստեղ չկա, թե ինչքան քանակը։ Քանի որ ես ավելացրել եի սոխարացի ժամանակ, հիմա մի փոքր նորից կավելացնենք, որովհետև ոսպը առանց աղի է։ Եվ կանաչին ենք ավելացնում։ Կանաչին հիմա ավելացնենք, հա։ Ամենավերջում թե հիմա։ Հիմա։ Չգիտեմ, դու գիտես։ Ես պետք է իմանամ։ Կանաչին ենք հիմա ավելացնում, ընդհանուր խառնում ենք, կթողնենք շատ քիչ ինքը ընդհանուր համը տա եւ ոսպը եւ կանաչին ու կանաչը։ Այսինքն եփելուց հետո ինքը հանգստանալու է, հա, կա այդպիսի մի բան։ Չէ։ Այսինքն, չէ։ Երկու րոպե ընդհանրը կթողենք եւս եփվի, որ ոսպը մի քիչ էլ փափկի։ Այսինքն հենց այսպես տակտակ էլ կարող ենք միանգամից մատուցել, լա, լա։ Տակտակ։ Ինքը տակ հացանը։ Հետո բանջարեղեն սիրողները հաստատ բանջարակերները, այսպես ասած։ Այսօր ես, այո, բուսակերների համար եմ պատրաստել երկու իմ ուտեսնել։ Եվ նաև այն մարդկանց համար, որոնք որ բուսակեր չեն, բայց պարզապես ժամանակ առ ժամանակ ուզում են առողջ սնվել։ Եվ այսպես Անի ջան, արդեն մատուցման ապսեյում է աղցանը տակ, մնում է ձևավորելու գործողությունը։ Ինչ ենք անելու։ Ճիշտն ասած, այս պահին ինչ որ ձեռքի տակ ունենք, քանի որ մեր գույները այսպես վառ են, կարծում եմ մի փոքր գազար կարող ենք ուղակի վրան ավելացնել, հենց այս մեր մնացած գազայից, որ գույնը ավելի վառ ընդգծող լինի։ Սենց շատ քիչ։ Լավ։ Կավելացնենք մի փոքր գազար եւ
Քանի որ մենք մաղադանոսով ենք պատրաստել, նրա վրա էլ կավելացնենք մաղադանոս։ Հա, այստեղ ունենք։ Վերջ։ Սել մեր։ Տաք աղցան։ Կարմիր տակով տաք աղցան։ Հա, իր անունը այդպես է, հա։ Գիտես, ես ամբողջ ընթացքում հա մտածում եմ վերնագրեր, անուններ մտածե երկու ուտեստինեն, եւ քանի որ նկատեցի, որ նրանք երկուսը այսպես տակ գույների մեջ են ամառային, ներողություն աշնանային, մտածի, որ աշնանային գույներ թող լինեն նրանք։ Լավ, աշնանային գույներ, այդպես ասենք։ Բայց սիրելի հերոստատիտողներ, աղցանը արդեն պատրաստ է, ուղարկենք մեր խոհարարին գնահատման։ Հեռուստատեսող բարեկամներ, մինչ աղցանը կգնահատվի եւ կվերադառնա տաղավար, մեկ անգամ եւս հիշենք բաղադրատոմսը։ Եվ այսպես սիրելի հեռուստատիտողներ, աղցանը գնահատված արդեն սրահում է։ Հիմա ես նորից հրապարակելու եմ արդյունքները, անի հիշում ես 5-5 միավոր առավելագույն եւ համի եւ տեսքի համար։ Իսկ այս անգամ որ միավորից ենք սկսում։ Էլի համի։ Էլի համից։ Տեսքի վրա էլի վստահ եմ։ Լավ, ես նորից կասեմ գրությունը, կներկայացնեմ գրությունը, հետո նոր միավորները։ Գունեղ եւ համեղ։ Այսպես։ Համի համար գնահատվել ես համնենք որոշել առաջինը։ Հա։ 5 առավելագույն, ես քեզ շնորհավորում եմ, եւ տեսքի համար տեսքն էլ դե բնականաբար այնտեղ գունեղ էր նշված։ Այո, նորից առավելագույնը 5։ Ես քեզ շնորհավորում եմ, դու առավելագույն միավորներ հավաքեցիր, բայց ցավում եմ, որ դու հաղորդման շրջանակներում չկարողացար հավաքել առավելագույնը։ Այնուամենայնիվ տխրելու կարիք չկա, որովհետեւ միգուցե մյուս հյուրերը իհարկե ես չեմ ցանկանում թող նրանք էլ շատ բարձր միավորներ հավաքեն, դու ունես արդեն 28 միավոր, այսինքն առավելագույն 30-ից ընդամենը պակասում էր 2 միավոր։ Այն Հնդկաստանը, ինչ որ արեց, Հնդկաստանն արեց։ Այնուամենայնիվ, ես քեզ շնորհավորում եմ։ Ամեն ինչ շատ գեղեցիկ էր, ամեն ինչ շատ լավ։ Անի, իդեպ ասեմ, անկախ նրանից դու կլինես ամսվա կտրվածքով հաղթող թե ոչ, Չերկեզի ձորը ռեստորանային համալերից ոչ ոք ձեռնունային չի գնում։ Քեզ համար կա շատ համեղ նվեր։ Լավ է։ Ես ուզում եմ սիրով քեզ հանձնել։ Միաթեմ ինչո՞ւ էլի։ Կարող ես։ Ես քեզ օգնեմ։ Համել այդպես է ընդունված ըստ էթիկայի կանոնների, որ նվերը անմիջապես։ Այո, եւ էմոցիաները միանգամից, այո։ Իրոպե, միրոպե, միրոպե։ Իրոպե, միրոպե։ Քյաբաբա։ Բայց գիտես ինչով։ Ինչով։ Ձկով։ Այո։ Շատ համեր։ Ես երբեք չեմ փորձել ճիշտն ասած ու ես գնամ։ Էլիկոնն է, ես ուղղակի տնեմ այստեղ, որովհետև ես ուզում եմ լսել քո վերջին խոսքը մեր հեռուստատեսի։ Ես իրականում շատ շնորհակալ եմ հրավերի համար, այս հնարավորության համար, այս օրվա համար եւ միջավայրի, որը որ շատ տաք էր, ջերմեր, գունեղ էր ու շատ հաճելի։ Անի, ես ուզում եմ առիթը պատճտոնել, քեզ շնորհակալություն հայտնել, որ ընդունեցիր հրավերը ու եղար իմ հյուրը համով ռինգում։ Սիրելի հեռուստատիտողներ, ես իմ աշխատանքը ավարտեցի։ Մնացեք Շիրակ հանրային հեռուստատեսության եթերում։